Ինչպես էր աղվեսն ուզում բարեկամանալ աքլորի հետ։ Լատիշական հեքիաթ։ Աքլորը հավերի հետ բարձրանում է ծառի վրա, որ քնի։ Աղվեսը մոտենում է ծառին ու ասում. «Աքլորիկ, լսել ես ինչ ուրախ լուր է տարածվել։ Սրանից հետո բոլոր գազաններն ու թռչունները պիտի հաշտ ապրեն։ Համարձակ իջիր ցած, ես քեզ ձեռք չեմ տա»։ «Շատ հաճելի բան ես ասում», պատասխանում է աքլորը, բայց աչքը չի կտրում հեռուն նայելուց։ «Ի՞նչ ես տեսնում այնտեղ, աքլորիկ»։ «Տեսնում եմ, որ երեք մեծ շուն վազում են այստեղ», պատասխանում է աքաղաղը։ «Երևի նրանք էլ են ուրախ լուրը լսել»։ «Ահա, թող սատանան տանի նրանց», գոռում է աղվեսը ու պուկ փախչում հեռանում։